Բարև ձեզ։ Այսօր օրերին անընդհատ եւ շարունակաբար խոսելով Ադրբեջանի կողմից անձազերծված պատերազմի մասին, մենք բնականաբար անդրադառնում ենք նաեւ միջազգային արձագանքներին, անդրադառնում ենք տարածաշրջանի երկրների արձագանքներին, եւ այս համատեքստում կարծես մի փոքր ստվերում էր մնացել Վրաստանը։ Սակայն այնիշ տեղի ունեցավ նախորդային հայ-վրացական սահմանին, հավելյալ առիթ եւ պատճառ է անդրադառնալու Վրաստանին։ ATV-ի հարցազրույցում ես զրուցելու եմ Վրաստանի հարցերով ֆորձագետ Ջոնի Մելիքյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մինչև հարցին լայն կտրվածքով նայելը, նախ անդրադառնանք այդ միջադեպին, որ նախորդին տեղ ունեցավ հայ վրացական սահմանին, ըստ էության վրացի իրավապահները արգելում էին բեռնատարները, հումանիտար բեռներով բեռնված բեռնատարները, որպեսզի հատեն հայ վրացական սահմանը։ Ինչ էր տեղի ունենում, ինչու էին արգելում, իհարկե ի վերջո կարողացան հատել, բայց տեսեք, քանի որ Վրաստանը այսօր գտնվում է, հա, կորոնավիրուսի երկրորդ ալիքի տակ, իսկ մինչ օրս, հա, սահմանը չի բացվել եւ բաց է միայն բեռնատարների համար, որոնք կանոնավոր, հա, բեռնափոխադրում են կատարում, այստեղ շատ կարեւոր է ֆիքսենք, որ այն ընկերությունները, որոնք հատում են, հա, սահմանը, իրենք ունեն փաստաթղթերով, հա, հիմնված հնարավորություն եւ թույլատրություն։ Այս պալագայում մեր հայրենակիցների մոտ, իմ կարծիքով, ինչքանով ես եմ, հա, տեղյակ, այդ թույլատրությունը չի եղել։ Հա, բարի կամքով, հայրենասեր լինելով, իրենք հումանիտար աջակցություն են սկսել հավաքել, թե սնունդ, թե ավտոմեքենաների առաջնագծերի համար։ Հա, առաջնագծերի համար, եւ ինչքանով, հա, տեսանյութերից երևում էր, հա, տարբեր խոսակցություններից, եղել են նաև կամավոր ցանկացող, հա, քաղաքացիներ, ովքեր ցանկանում են առաջնագիծ գնային։ Ուստի, հա, իրենց պարագայում սահմանափակ էր։ Բեռերի հետ կապված պիտի հատուկ փաստաթղթեր եւ թույլատրություն լիներ իրենց մոտ, ոչ միայն, հա, Վրաստանից դուրս գալու, այլ նաև Հայաստան մուտք գործելու։ Ուստի այդ ամենը պիտի թե դեսպանատան հետ, թե Վրաստանի հատուկ, հա, կառույցների հետ համաձայնացված լիներ։ Իսկ այս պարագայում ինչին մենք ականատես եղանք, բարի կամքով, հայրենասեր լինելով, իրենք այդ ամենը արեցին եւ փորձեցին սահմանը հատեն, իրենց թույլ չտվեցին, շատ հարգալից վերաբերմունք էր, ես շատ պետք է ֆիքսենք, հա, այդ ամենը, որ շատ բարեդրացիական փորձում են, հա, քաղաքացիներին, իրենք իրենց քաղաքացիներին բացատրեն, որ գիտեք, սենց հարց կա, սահմանը փակ է, փաստաթղթեր են պետք։ Ի վերջո, հա, բանակցություններից հետո դիվանագիտական լծակների, երբ որ, հա, համաձայնեցրեցին ապրանքներին, հա, մի մասը հումանիտար սահմանը հատեց, ավտոմեքենաների անիվների հետ կապված, քանի որ, հա, սպეციფიկ ապրանք է եւ որ վստահ լինեն, որ չի գալի հայկական շուկա նաեւ վաճառքի, հա, պետք է ամեն ինչը փաստաթղթավորված լինի եւ այստեղ նաեւ ընդունող կողմ լինի, ուստի դրա համար թե այնտեղ, թե այստեղի հետ կապված փաստաթղթային այդ հարցերը լուծելու համար մի քանի օր կտևի իմ կարծիքով, եւ այդ հարցն էլ դուրս կգա, եւ այս պարագայում, հա, պետք է ասենք, որ ճիշտ են հասկացել, միգուցե չեն մտածել իրավական մասը, հա, այդ ամենի, դրա համար այդ ամենը տեղի ունեցավ, բայց շատ կարևոր է, որ որևէ միջադեպ տեղի չունեցավ, հա, որևէ կոնֆլիկտ տեղում չեղավ, չնայած որ որոշ անձիկ, հա, տակարյուն էին, մի քիչ ավելի էմոցիոնալ չափից ավել, բայց ոստիկանները թույլ չտվեցին, հա, իրենց մոտեցումով, իրենց վերաբերմունքով թույլ չտվեցին, որ որևէ սահման անցնեն եւ այնտեղ ինչ-որ բան տեղի ունենա, ու շատ կարևոր էր, քանի որ մեր համայնքը եւ առանձնահատուկ, հա, ջավախահայությունը թիրախավորված է Ադրբեջանի քարոշության կողմից, եւ թեկուզ մի փոքր միջադեպ եւ ձերբակալվածներ եթե լինեին կամ որևէ ինչ որ բան, եթե բացասական այնտեղ տեղի ունենար, երեք այս ամենը կօգտագործվեր ինֆորմացիոն դաշտում մեր դեմ եւ Վրաստանի այդ ինֆորմացիոն, հա, այդ տարբեր լծակներում եւս, հա, ադրբեջանական քարոշչությունը կօգտագործեր ցույց տալով, հա, իբր հայկական համայնքը, ջավախահայությունը, երկրորդ 5-րդությունն են եւ այլն, հա, մենք այս պանելի ընթացքում բավականին շատ ենք տեսել եւ լսել իրենց այդ քարոշչության այդ կարծրատիպերը, հա։ Լավ, սա միակ դժգոհությունը չէ վերջին օրերին, սոցիալական ցանցերի հայկական տիրույթում նաեւ
Վրաստանի վրացիների նկատմամբ դժգոհություն պարունակող կերառումներ են հայտնվում, օկտատերերը, որոշ օկտատերեր մեղադրում են, քննադատում են Վրաստանին այն բանի համար, որ Վրաստանը խոչընդոտում է Հայաստանին, իր տարածքը չի տրամադրում Ռուսաստանից բեռներ տեղափոխելու համար, և փոխարենը օգնում է Ադրբեջանին, Իսրայելից բեռներ, ռազմական բեռներ տեղափոխելու համար։ Սրա հետ կապված ինչ կասեք։ Տեսեք, այստեղ հա ես տեսնում եմ, որ Հայաստանում միգուցե որոշ հա քաղաքացիների մոտ դժգոհություն կա Վրաստանից, հենց կոնֆլիկտում, հա, որտեղ մենք դիրախ ենք դարձել, հա, թուրք-ադրբեջանական այս տանդեմի կողմից, որ միգուցե հա մարդասիրական ինչ-որ ձևով արձագանք լիներ, և բայց քանի որ հա Վրաստանի պետությունը այս հարցում, հա կոնկրետ, իրենք չեզոք դիրքերից հանդես եկան, չեզոք հայտարարություններ արվեցին, դիմեցին կողմերին, որ վերադառնան բանակցային սեղանի շուրջ, տարբեր, հա, նույնիսկ հնչեցին հայտարարություններ եղան, որ մենք հարթակ տրամադրենք, հա, կողմերին, եւ այլն, եւ այլն, եւ այս պարագայում, հա, որոշները հիաստափված են այս մոտեցումից, մյուս կողմից, հա, մենք հասկանում ենք, որ հարաբերությունները, հա, հայ-վրացական եւ վրաց-ադրբեջանական տարիների ընթացքում տարբեր մակարդակի են, հա, եղել, այնտեղ ռազմավարական խորության, հա, համագործակցություն կա, տնտեսության, ենթակառուցվածքներով եւ այլն, եւ այլն։ Մեր մոտ հա միգուցե մի քիչ մասշտաբները այլ են, բայց բարեդրացական հարաբերություններ են, եւ իրենք ընտրեցին, հա, ոսկե միջինը, եւ այս կոնկրետ անվտանգային հարցում իրենք չեզոքություն են դրսեւորում։ Տրանզիտի հետ կապված ասեմ ձեզ, որ օթային տարածքը բաց է, տարբեր, հա, թե ինքնաթիռերի, որոնք մարդ են տեղափոխում, հա, թե բեռնատարների համար կոնկրետ ռուսական, հա, արգելք կա, եւ օրենքը, հա, պայմանագիրը ժամանակին ժամկետը անցեր, հա, ռուս-վրացական, դրանից հետո ռազմաբազայի իրենց հենց ռուսական ռազմաբազայի մատակարարելու համար Ռուսաստանը օգտագործում էր այլ երկրների օթային տարածք։ Ինչը վերաբերվում է մեզ, միջև պատերազմ բեռնափոխադրումներ, հա, եղել են, նաև եղել են Ադրբեջանի համար։ Հիմա այնինչ տեղի է ունենում, ես փաստեր ճիշտ ասած չեմ տեսե։ Պաշտոնական հայտարարություն նաև մեր կողմից չեմ տեսե։ Միակ, հա, ակնարկը եղել է Արցախի ատգործնախարարի պատասխանը լրագրողներին, ոնց որ երեկ էր տեղի ունեցել, մի քիչ ավելի նեյտրալ, մի քիչ դիվանագիտական ձևով էր պատասխանարվել, բայց այս պարագայում չունենալով այդ փաստերը, միգուցե մենք նաև այդ չեզոքության, հա, իրենց մոտեցումների որպես այդ քաղաքականության մեջ, հա, նայենք, բայց պետք է, հա, հասկանանք, որ եթե այդ հարցի շուրջ խոսակցությունը գնում է, պետք է փաստերով խոսենք, եթե փաստեր չկան, շատ կարևոր է, որ մենք չաշխատենք, հա, հակա-վրացական քարոզչության։ Հասկանալի է, այդ մասին կխոսենք, դուք հիշեցիք Արցախի արտգործնախարարի մի հայտարարությունը կամ ակնարկը, ես հիշեցնեմ նաև սեպտեմբեր 27-ի առավոտյան հայ-ադրբեջանական սահմանի ամբողջ երկայնքով այդ լարվածության մեկնարկին նաև Ադրբեջանի նախագահի հայտարարությունը կամ շնորհակալությունը Վրաստանի կառավարությանը, իր խոսքերով ասած, Հայաստանին զենք տեղափոխելու հնարավորություն չտալու համար, ինչը իհարկե պաշտոնական Վրաստանը հերքեց, կարծես թե, եթե չեմ սխալվում։ Դրան այդ հարցին իրենք, հա, չեն անդրադարձել, ոչ մի պարզաբանում չի եղել, և ուղղակի, հա, շնորհակալությունը օդի մեջ մնաց։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք նաև հասկանանք, որ Ադրբեջանի շահերից է բխում այսօր հայ-վրացական հարաբերությունները ավելի, հա, իրենց կարծիքով ավելի վատացնելը, չնայած ես չեմ կարծում, որ վատ, հա, հարաբերություններ ունենք, այսօրվա մակարդակը միգուցե բավական չէ, հա, մեր համար, մենք ունենք ցանկություն ավելի ակտիվացնել եւ խորացնելու, բայց այս պարագայում իմ կարծիքով շատ կարևոր էր այն դիրքորոշումը, որը Վրաստանը ցուցաբերեց այս կոնֆլիկտի շրջանակներում, եւ այս պատերազմի օրերին իրենք խոսում են միայն, հա, բանակցություններից, բանակցային ֆորմատին վերադառնալուց եւ տարածաշրջանային կայունությունից։
Et շատ կարևոր է, եթե մենք համատում ենք, հա, այլ երկրների հետ, որոնք շտապում են, հա, տարածքային ամբողջականության մասին խոսեն, կամ այն քաղաքական գործիչներին, Վրաստանի նախկին նախագահ Սաակաշվիլինով բավականին արագ արձագանքեց եւ ֆիքսեց իր դիրքորոշումը, ասելով, որ Արցախը իրեն համար, իրեն կարծիքով Ադրբեջան է եւ որևէ, հա, այլ կերպ լինել չի կարող։ Նոր չի, հա, իր դիրքորոշումը եւ եթե, հա, այդ քաղաքական գործիչը կուսակցության, հա, լիդեր եւ անձ, ով հայտարարել է, հա, որ պատրաստ է նույնիսկ ապագայում, հա, օկտեմբերի ընտրություններից հետո վարչապետի պաշտոնը ստանձնի, միգուցե այս նախընտրական շրջանում ինքն էլ կարող էր իրեն թույլ տալ, հա, նեյտրալ դիրքերից խոսեր, քանի որ ինքը նաև ունի ազգությամբ հայ, Վրաստանի, հա, ընտրողներ, ազգության քաղաքացիներ, իսկ այս տիպի, հա, հայտարարություններով ինքը իր թիմակիցները ցույց են տալի, որ հայերի ձայնը իրենց չի հուզում եւ իրենք ավելի են գնահատում, հա, քվեմոքարքլի ադրբեջանցիքի ձայնը, եւ իմ կարծիքով նաեւ եզրակացություն մեջ ժողովրդությունը պիտի այս ամենից անեն, եւ չնայած որ, հա, իրենց կուսակցության տեխնացուն մաժորիտար Մելիք Ռայսյանը աջակցության նաև հայտարարություն էր արել Հայաստանին եւ Արցախին, այստեղ, հա, չի բռնում տեխնացուի, ով նույնիսկ այսօր, հա, parlamenti անդամ չի եւ կուսակցության դեֆակտո լիդերի հայտարարության հետ։ Մի բան է, հա, օթի մեջ ասված աջակցությունը, մյուս բան, երբ որ քաղաքական թիմը, հա, ոչ միայն Սաակաշվիլին, այլ մի շարք այլ քաղաքական գործիչներ այս կուսակցության իրենց դիրքորոշումը հիմնական, հա, ուղղացությունը ցույց են տվել։ Ուրիշ հարց է, որ ադրբեջանցիները, հա, գործող պատգամավորներ, հա, ես քանի որ անցանք հայտարարություններին, արդեն Սաակաշվիլու հայտարարության մասին խոսեցինք, նաև Վրաստանի քաղաքական շրջանակներում ինչպես ընդունվեց Վրաստանի խորհրդարանի երկու ադրբեջանցի պատգամավորների հայտարարությունը, անունները ես ճիշտ ասած հիմա չեմ հիշում, Սուլեյմանով, հա, նրանց ասում են Սուլեյմանովը Սաակաշվիլու կուսակցությունից էր եւ իշխող թիմի, հա, եւ մյուսը իշխող թիմի, նաեւ բաց նամակ եւ այլն, որ Ադրբեջանի զինված ուժերի հաջող ռազմական գործողությունները նրա տարածքային ամբողջականությունը հաստատելու համար հիմք են տալիս, ասելու որ եւ այլն, ու ընդհանուր առմամբ ողջունում են Ադրբեջանի ագրեսիան եւ միաժամանակ հայտարարում, որ Հայաստանը սպառնալիք է նաեւ Վրաստանի համար։ Ինչքանով ես գիտեմ, կոնկրետ, հա, իշխող թիմի պատգամավորի արձագանքը, հա, այսօրվա մեր պատերազմին դժգոհ էր, հա, ասենք իշխող թիմը հենց այդ տիպի, հա, մոտեցումով, նույնիսկ ինչքանով ես տեղյակ եմ, այդ հայտարարությունը ինքը ստիպված եղավ ջնջեր սոցցանցերից, նորություն չէ, հա, եւ այստեղ նաեւ ներքաղաքական էլեմենտ կա, հա, մի կողմից Ազար Սուլեյմանովը լինելով ընդդիմության կողմից անցած, հա, պատգամավոր, իրենք հիմա իրենց, հա, ադրբեջանցիների ձայների համար են պայքարում, եւ եթե Ազար Սուլեյմանով դրա մասին խոսեց, հա, աջակցության, միգուցե, հա, գայթակղի չէր նաեւ իշխող թիմի ներկայացուցիչի նույն տիպի պահվածքը, որ միգուցե ինքը մրցի, հա, իր նաև, հա, Ադրբեջան այդ մեկ, հա, քաղաքական գործչի հետ, բայց իմ կարծիքով անընդունելի էր եւ դատապարտվեց որոշների կողմից, չի ասի, որ բաց հանրությունը, հա, դատապարտեց այդպիսի մոտեցումը, այսօր նույնիսկ, հա, Թուրքիայի պարագայում շատ քչերն են խոսում Վրաստանում կամ թույլ են տալի իրենց բարձաձայնեն Թուրքիայի մասնակցությունը այս ամենում, Թուրքիայի ոչ կոնստրուկտիվ, հա, տարածաշրջանում քաղաքականությունը այսօրվա, շատերը, հա, Ռուսաստանի Դաշնության դերի մասին են խոսում, որ միգուցե կարիք լինի Ռուսաստանը Հայաստանին աջակցելու, հա, աջակցության, որ ես հաջորդիվ դրան պիտի գայի, Վրաստանի քաղաքական շրջանակներում կա նման կարծրատիպ, ասեմ, մտածողություն, ասեմ, կարծիք, ասեմ, որ Ռուսաստանը օգնում է, ավելին Ռուսաստանն է այստեղ կռվում, եւ հաղթանակը, եթե լինի, կամ պարտությունը, եթե լինի, Ռուսաստանինն է լինելու եւ այլն։ Կարծրատիպ կա, որ մեր ուժերը, հա, միգուցե չհերիք են Ադրբեջանի դեմ, սխալ կարծրատիպ է, հա, սխալ մոտեցում է, բայց այստեղ, հա, իրենք հասկանում են եւ կամ ընդունված է, հա, Վրաստանում մտածել, որ
Ռուսաստանի աջակցությամբ պիտի մենք, եթե նույնիսկ ինչ-որ հաջողություններ արձանագրենք, Ռուսաստանի հաշվին է լինելու կամ Ռուսաստանի աջակցության հաշվին։ Ուստի դրա համար չհավատալով, որ մենք որոշակի քայլեր կարող ենք լուրջ ռազմադաշտում անենք, իրենք նաև այսօր արդեն որ տարբեր փորձագիտական հանրության ներկայացուցիչների մոտ հնչում է, որ տեսեք, եթե խնդիրներ Հայաստանը ունենա, Ռուսաստանը պիտի աջակցի, իսկ աջակցելու դեպքում, մեր տարածքը կօգտագործեն։ Եվ այս տարածք օգտագործելու և միջանցք բացելու հետ կապված իրենք նաև ռիսկերն են հաշվարկում, ասում են, մեր համար վտանգավոր է։ Այսօր Վրաստանի վարչապետը Բրյուսելում էր և ՆԱՏՕ-ի գերագույն քարտուղարի հետ հանդիպեց։ Հայտարարության մեջ իմիջիալոց ինչն էր հետաքրքիր, հատկանշական էր, Սևծովյան անվտանգության մասին էր, խոսքը գնում ՆԱՏՕ-ի դերի եւ այլն եւ այլն։ Սահմանից այսքան այսօր այս երկու օրվա պատերազմի մասին, երկու-երեք օրվա ոչ մի խոսք չգնաց։ Ինչ իմ կարծիքով միգուցե կարելի էր այդ հարթակը եւս մեկ անգամ օգտագործելու եւ այնտեղից միգուցե նաեւ դիմելու կողմերին, չեմ ասում, Ինչը չարվեց։ Բավականին դժվար կլիներ մեկ կողմին դիմելու, բայց կողմերին կարելի էր դիմել կոչով, բայց այդ հարթակը եւս չօգտագործեց։ Միգուցե, փակ մասում հանդիպումների է դրա մասին խոսքը գնացել եւ վստահ եմ կլիներ, բայց այստեղ, գերակայում է Ռուսաստանի գործոնի մասին խոսակցությունը, Թուրքիայի մասին կուլուարային բավականին ակտիվ խոսակցություններ կան, բայց Թուրքիայի մասին ինչ են խոսում, մոտավորապես այն, որ Թուրքիան ներկայացած է, Թուրքիան ներկայացած է եւ հավանական է, որ ինչ ռիսկեր կա Թուրքիայի ակտիվությունից, տարածաշրջանում, բայց ինչն է հետաքրքիր, ոչ մեկ, գրեթե ոչ մեկ, թույլ չի տալ իրեն կամերաների կամ լրագրողների առջև այդ մտահոգությունները բարձրաձայնելու։ Ինչը պարզ է, ինչ-ինչ պատճառներից, ինչ նախադրյալներ կան այնտեղ, նաև, ըստ փորձագետների, Թուրքիան իրենց համար ՆԱՏՕ-ն է, եւ քանի որ իրենք ցանկանում են ՆԱՏՕ-ի անդամ երկիր դառնան, իրենք Թուրքիային նաև ՆԱՏՕ-ի պրիզմայով են, դիտարկում։ Ինչ այս կա, իմ կարծիքով կարելի է տարանջատել, բայց նաև, մտահոգություն կա իրենց մոտ, դրա համար իրենք, փորձում են, աշխատում են միասնական դիտարկեն։ Հնարավոր համարում եք, որ մինչև պատերազմի մեկնարկը, այդ նախապատրաստության շրջանում Ադրբեջանը, Թուրքիան, աշխարհական այլ կենտրոններ աշխատած լինեն Վրաստանի իշխանությունների, իշխանության ներկայացուցիչների քաղաքական դաշտի հետ, եւ այդ ազդեցությունը, այդ աշխատանքը, եթե հնարավոր է, ինչ ազդեցություն ունի հիմա, եթե մենք տեսնում ենք այս ամբողջ պատկերը։ Տեսեք, այստեղ ավելի լայն պիտի դիտարկենք այս հոկտեմբերի սպասվող ընտրությունների հետ կապված։ Պատերազմի սկսելուց առաջ, նորանշանակ արտգործ նախարարը Ադրբեջանի մեկնեց Վրաստան, մեկ օր դրանից առաջ նոր դեսպանը հավատարմագրերը փոխանցեց ղեկավարությանը, փաստորեն ստացվեց, որ նոր դեսպանը իր գործը սկսեց, հաջորդ օրը արտգործ նախարարը այցելեց, սահմանի հետ կապված սահմանազատման գործընթացի մասին որոշ հայտարարություններ արվեցին, առանց որևէ փաստաթղթերի, ակնարկվեց, որ նոր քարտեզներ են իրենք վերհանել, որոնք միգուցե թույլ կտան ավելի կոնստրուկտիվ դաշտում քննարկելու Դավիթ Գարեջի հարցը, միգուցե պրոգրես ունենան։ Ես այս ամենը, կապում եմ ընտրությունների հետ, քանի որ, անցած տարվա սկզբից լարվել էին վրաց-ադրբեջանական հարաբերությունները եւ նամանավանդ, Սալոմե Զուրաբիշվիլու այցից հետո եւ սահմանի հետ կապված հարցներ, իրենք փորձեցին, PR ինչ որ, քայլերի շնորհիվ, չէ, ես կասկածում եմ, որ որևէ քարտեզ կար, որ 30 տարվա ընթացքում իհայտ չեր եկել եւ այսօր իրենք ինչ որ բան են հայտնաբերել։ Այստեղ երկու, սցենար կա, մի կողմից կամ, չէ, երեք, կամ այդ սահմանում, այդ ադրբեջանական տարածքում մնացած մի քանի եկեղեցիները կամ կոթողները մնում են Ադրբեջանին, կամ փոխանցում են Վրաստանին, կամ էլ այդ հատվածը դառնում է ընդհանուր ինչ-որ մշակութային վայր, որը բաց կլինի բոլորի համար։ Բայց որևէ կողմ, այդ երեք սցենարներին, պատրաստ չեն։
Իսկ հնարավոր է այդ խոսակցությունները նաև տարածաշրջանի քաղաքական նոր քարտեզի, ոչ թե հյանից եկած, այլ նոր քարտեզի, ըստեր ինչ-որ խոստումներ տված լինեն Վրաստանին։ Չէ, չեմ կարծում, այստեղ իմ կարծիքով այդ PR քայլն է, որ իրենք ընտրություններից առաջ, մեկ ամիս առաջ կարողանան միգուցե ապահովեն Վրաստանի ադրբեջանցիների ձայները։ Բայց զուգահեռ, հա, ռիսկ կար, որ այս ֆոնին թե նախագահ Ալիևի շնորհակալության շնորհակալությունից հետո թե արտգործնախարարների հանդիպումների ժամանակ արտգործնախարար Զարկալյանի հայտարարություն այդ ֆոնի վրա, հա, մտահոգություն միգուցե Վրաստանի հայությունը ունենար։ Այստեղ հա բալանսը պիտի պահես այնպես, որ թե այս ձայների համար պայքարես, թե հայերի, իսկ եթե Սահակաշվիլի պարագայում ադրբեջանցիներին աջակցելով ինքը կորցնում է ավտոմատիկորեն հայերի ձայները, դրա համար իմ կարծիքով այս ամեն ինչը նախընտրական է, եւ մենք կարող ենք եւ պիտի սպասենք արդեն ընտրություններից հետո, երբ որ ձևավորվի նոր կառավարություն, իսկ այսօրվա, հա, իրականության մեջ այսօրվա այդ տենդենսներով ի վերջո իշխող թիմը իմ կարծիքով պահպանելու է պարլամենտական մեծամասնությունը նոր գումարման պարլամենտում, եւ այն ժամանակ արդեն մենք ռեալ այդ քաղաքականության արդյունքները կտեսնենք։ Լավ, Վրաստանում կա գիտակցում կամ ինչպես է գնահատվում, որ լարվածությունը երկու երկրների, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կանդրադառնա նաեւ տարածաշրջանի առևտրատնտեսական իրավիճակի վրա, որի վիճակը առանձնապես լավ չէ հենց կորոնավիրուսով պայմանավորված։ Դե տեսեք, միջև այդ կար խնդիր, իրենք հաշվարկում էին ոնց կորոնավիրուսը կազդի, հա, իրենց տնտեսության վրա, քանի որ Հարևան Ադրբեջան, Հայաստան, Ուկրաինա, Թուրքիա, Ռուսաստան, այնտեղ ամենտեղ հա խնդիրներ կային տնտեսական։ Այսօր նաև պատերազմն է ավելանում եւ արդեն փորձում են մարդիկ հաշվարկեն, հա, այսքան առևտրի հաշվին Վրաստանը, ասենք, Ադրբեջանից տարվա սկզբից առևտրաշրջանառության, հա, ծավալները մոտարապես 500 միլիոնի է հասել, Հայաստանի հետ 300 միլիոնի է հասել, եւ իրենք նաև խոսում են նրանից, որ ቱրիզմի ոլորտում պարզ է, որ, հա, կորոնայից հետո, եթե նույնիսկ հա մտածում են, որ միգուցե կորոնայից հետո որոշ ակտիվություն կլինի, բայց այս պարագայում, հա, պատերազմի բավականին ավելի վարթանում է, հա, իրավիճակը, դրա համար մի կողմից, հա, իրենք հասկանում են, որ տնտեսապես բավականին լուրջ հարված է իրենց լինելու ենթակա առցվածքների մասով, ռիսկերը բավականին շատացել են եւ լայնածավալ, հա, պատերազմական իրավիճակում խնդիրները կարող են առաջանան եւ միգուցե, հա, այստեղ եւս էներգո անվտանգության մասով հարցեր առաջանան ենթակառուցվածքների, եւ վերջի կետը հենց Վրաստանի ներքին, հա, կայունությունն է։ Եթե համայնքները փորձեն, հա, ամեն մեկի իր հերթին աջակցի իր մայր պետությանը, տեղի բախումներ լինեն ամռանը, մենք դրա ականատեսը չեղանք, այստեղ նաև մի կողմից, հա, մեր համայնքի կառուցողական մոտեցումն է, ես առանձնացնում եմ մեր համայնքին, քանի որ երբ որ ադրբեջանցիները ի աջակցություն Ադրբեջանի ցույցեր են կազմակերպում, մերոնք խոսում են խաղաղության, այ մեսիջները տարբերվում էին, երբ որ իրենք մեր դեսպանատան արչեվ բողոքի ցույց են անում, մերոնք չէին գնում, հա, այնտեղ նույն ժամանակին բախում, հա, ինչ որ ստեղծային, իրենք այլ ժամանակ էին ընտրում, գալիս էին իր աջակցություն, այլ ոչ թե գնում են Ադրբեջանի դեսպանատան արչեվ, որ իրենց դեմ ինչ որ բան անեն։ Այստեղ շատ կարևոր է, որ մեր համայնքը կառուցողական է, եւ իրենք եւս իշխանություններին մեսիջ են ուղարկում, որ մենք կառուցողական ենք եւ դուք էլ ձեր հերթին մեզ պաշտպանեք եւ մեր շահերը նաեւ ի նկատի ունեցեք, քանի որ, հա, մենք ձեզ թույլ չենք տալի, որ մեր կողմից, հա, դուք սպասեք որևէ վտանգի։ Լավ, նախորդին արդեն Վրաստանում կոչեր հնչեցին ուված վարչապետ Գախարյանին հրատապ ազգային անվտանգության խորհրդի նիստ գումարել եւ քննարկել Վրաստանի դերը հայ-ադրբեջանական այս պատերազմի ժամանակ։ Հասկանալի է, վարչապետը հիմա երկրից բացակայում է, բայց այս մասով հնարավոր համարում եք։ Ինչքանով տեղյակ եմ, կլինի, հարցը ժամանակի, հա, ժամանակին է վերում, երբ որ եւ վերադառնա, նայած նաեւ կապված է իրավիճակի հետ, հա, տարածաշրջանում ինչ տեղի կունենա։ Եվ այսօր, երբ որ արդեն Հայաստանի տարածքն է, հա, Ադրբեջանը թիրախավորում է Հայաստանի տարածքը, այստեղ բավականին բարդ, հա, իրավիճակ է ստեղծվում, երբ որ
արդեն մոտենում են պատերազմի մոտենում են հենց իրենց սահմանին։ Իսկ մենք գիտեք ունենք մի հատված, որտեղ երեք պետությունների սահմանն է։ Եվ ադրբեջանական կողմը ինչու ոչ կարող է նաև այդ սահմանային հատվածները օգտագործի, որ միգուցե Վրաստանի տարածքից հարվածի մեզ, եւ իրենք այս պարագայում բավականին լուրջ ակտիվ աշխատանք պիտի տեղում կատարեն, որ որևէ սադրանքներ հա տեղի չունենան, եւ նույնը Իրանին է վերաբերվում, եղել են հա դեպքեր, երբ որ փորձեր են արվել Իրանի տարածքով որոշ հարվածներ այսօր արդեն ոնց որ ինչ որ անութաչու սարքեն իրանցիները խփել, պարզ է որ հայկական չի կամ թուրքական կամ ադրբեջանական, դրա համար այստեղ հա այլ տիպի վտանգներ կան, եւ եթե 2 օր առաջ կամ 1 օր առաջ խոսքերում էր Լեռնային Ղարաբաղի մասին, Արցախի մասին, այսօր արդեն հայ ադրբեջանական սահմանում, հա, կարող է բավականին լուրջ լարվածություն լինի, իսկ այստեղ արդեն իրենց անելիքները կամ մտահոգությունները ավելի են ավելանալու եւ ռիսկերը կբարձրանան, դրան հա արդեն այդ ռիսկերը գնահատելու եւ որոշ քայլեր ձեռնարկելու համար արդեն հարկավոր կլինի նիստ տեղի ունենա եւ բոլոր գերատեսչություններով իրենք հասկանան ինչ է կատարվում եւ ակտիվ աշխատեն, հա, երկու կողմերի հետ։ Վերջին հարցս, իսկ ըստ ձեզ որը պիտի լինի Հայաստանի անելիքը այս նոր ժամանակներում, նոր ժամանակ պատերազմով պայմանավորված նոր ժամանակում Վրաստանի հետ միջպետական մակարդակներում շփումների ինտենսիվությունը, գուցե վերբերման անհրաժեշտություն կա, որը պիտի լինի մեր անելիքը։ Շարունակենք աշխատենք այն տեմպով, որը կա, տարբեր, հա, նախարարները, արգործ նախարարները միմյանց հետ կապի մեջ են գտնվում, տարբեր գերատեսչություններ, իմ կարծիքով այս ամենը պետք է եւ պետք է նաեւ թույլ չտանք հակավրացական կամ հակահայկական ալիքներ միմյանց երկրում, եւ թույլ չտանք, որ երրորդ կողմերը, հա, այդ օգտագործելով մեր հարաբերությունները որոշ, հա, միջադեպեր օգտագործելով մեր հարաբերությունները վատացնեն։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ ATV հարցազրույցների եթերում ես զրուցում եի Վրաստանի հարցերով ֆորզագետ Ջոնի Մելիքյանի հետ, հետևեք մեզ Ardeli.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին, լավ մնացեք, հանդիպենք։